Ողջույն արժանապատիվ հայ ժողովուրդ։ Ես Դավիթն եմ։ Արդեն 10 տարի է մասն եմ կազմում Երևանի պետական համալսարանի ուսանողական ակտիվ կյանքի։ Մենք մեր ուսանողական ակտիվ կյանքի գործունեության շրջանակներում բազմաթիվ միջոցառումներ ենք արել Արցախում։ Սկսած ծառատունկերից, վերջացրած Արցախի դպրոցներում եւ համալսարաններում տարբեր թեմաներով դասախոսություններ կարդալով։ Երբ անհրաժեշտությունը եղել մենք զենք ենք վերցրել եւ մեր պայքարն ենք մղել հանուն մեր հայրենիքի պաշտպանության։ Այո, մենք պայքարել ենք հանուն Արցախի, մենք պայքարել ենք հանուն հայի գոյության, մենք պայքարել ենք հանուն մեր հայրենիքի։ Մեր հայրենիքի պաշտպանության համար թափվել է մեր եղբայրների արյունը, եւ մեզանից յուրաքանչյուրը, ով հետ է վերադարձվել պատերազմից ողջ, պարտավոր է հարգել եւ սրբորեն կրել այն գաղապարը, որ պետք է հավատարիմ մնանք մեր ընկերների թափված արյունին։ Մենք պետք է շարունակենք մեր ընկերների գործը։ Մեր ընկերները զոհվել են հանուն մեր վաղվա ապագայի։ Մենք իրավունք չունենք ապրել մեր գլուխները կախ։ Մենք պետք է ապրենք արժանապատիվ։ Հայ երիտասարդը կապիտուլացված չէ։ Եվ դա պետք է հասկանա մեզանից յուրաքանչյուրը։ Դա պետք է հասկանա ամբողջ աշխարհը։ Համասարանականի համար իր զենքը իր գիտելիքն է։ Գիտությունն է, կրթությունն է, մշակույթն է։ Մենք մեր արժանապատվության համար առաջին հերթին պայքարելու ենք վերոնշյալներով։ Բայց եթե անհրաժեշտ լինի, մենք զենք ենք վերցնելու եւ մեր հայրենիքի համար պայքարելու ենք զենքով, որովհետև հայ երիտասարդը կապիտուլացված չի։ Մեր հայրենիքի համար մեզանից յուրաքանչյուրը իր հնարավորությունների սահմանում փորձել է անել առավելագույնը։ Բայց մենք պետք է հասկանանք, որ այս դժվար պահից դուրս գալու համար մենք պետք է պայքարենք։ Ինչքան էլ երկար լինի մայրամուտը, դրան հաջորդելու է արևածակը։ Եվ ես վստահ եմ, որ այդ արևածակը հեռու չի։ Մենք մոտ ենք այդ արևածակին։ Եվ դրա համար մենք պետք է պայքարենք։ Պայքարենք կոտրելով մեր մեջի անտարբերությունը։ Մենք պետք է գիտակցենք մեր յուրաքանչյուրի վրա դրված պարտասխանատվությունը։ Մենք պետք է լինենք համարձակ։ Բոլորը պետք է հասկանան Հայաստանում, թե Հայաստանի սահմաններից դուրս հայ երիտասարդը չի հանձնվել։ Հայ երիտասարդը պայքարելու է, եւ հայ երիտասարդին չի կարելի, ոչ ոք չի կարող համոզել, որ հետ կանգնի իշ պապերի տված ժառանգությունից։ Հայ երիտասարդը հավատարիմ է իր պատմական անցյալին, իր պատմական ժառանգությանը, եւ պայքարելու է այդ պատմական ժառանգությունը պաշտպանելու համար։ Սիրելի քաղաքացիներ, ես խոսքս ուզում եմ ուղղել նաեւ այն ուժերին, այն դրսի ուժերին, որոնք փորձում են խախտել մեր միասնությունը, այն կեղտոտ ուժերին, որոնք փորձում են ոտնատակ տալ հայ ժողովրդի պատմական ժառանգությունը։ Մենք եղել ենք, կանք եւ հավատարիմ ենք մնալու մեր պապերի ժառանգությունը։ Եվ ոչ մեկ թող չկասկածի, որ ցանկացած բայ հայ երիտասարդը ոտքի է կանգնելու եւ իր հայրենիքի համար պայքարելու այնպես, ինչպես պայքարել է 90-ականներին, այնպես, ինչպես պայքարել է 16 թվականին եւ պայքարել 20 թվականին։ Մենք չենք պարտվել, մեզանից որևէ մեկը չի պարտվել, հայ երիտասարդը չի պարտվել։ Հայ երիտասարդը պետք է հասկանա, որ ունի սեփական դատողություն, ունի սեփական կամք, եւ իր կամքը պետք է դրսեւորի հանուն իր արժանապատիվ ապագայի։ Սիրելի հայ ժողովուրդ, սիրելի հայ երիտասարդություն, մենք պայքարելու ենք եւ ցույց ենք տալու
մեր միասնությունը աշխարհին։ Մեր հայրենիքը մեր կարիքն ունի առավել քան երբևէ։ Ոտքի կանգնեք եւ կոտրեք ձեր մեջի անտարբերությունը։ Հայ ժողովուրդ, փառք ես, փառք ես, որ միասնական ես։ Փառք մեզ, որ կերտելու ենք մեր վաղվա ապագան։ Մենք մեր վաղվա ապագան կերտելու ենք Շուշիում, կերտելու ենք Արցախում, կերտելու ենք Հադրութում։